Ողջույն սիրելի ընկերներ, երկար դադարից հետո մոտ կես տարի հետ է գալիս ձեր սիրելի ֆորմատը Easy Urology-ն ու ձեր հետ բժիշկ Դավիթ Տոնյանն է։ Մեր դոկտոր Սրումյան ալիքում տարբեր բժիշկներ տարբեր թեմաներով տարբեր մասնագիտություններից խոսում են ու մոտավորապես կես տարի վիդեո չկար ուրոլոգիայի մասին։ Դրա համար մի հատ վերհիշենք։ Հիմա ուզում եմ շեշտեմ 3 գանգատ, որոնք կարան կապված լինեն լուրջ ուրոլոգիական խնդիրների հետ, եւ որ այս գանգատները ունենալուց պետք է շտապել դիմել բժշկի։ Դե ի՞նչ, գնացինք։ Գանգատ համար առաջին։ Ուրոլոգիայում թերևս ամենավտանգավոր գանգատը դա արյունամիզությունն է։ Արյունամիզությունը լինում է երկու տեսակ՝ մակրոսկոպիկ եւ միկրոսկոպիկ, կամ մակրոհեմատուրիա կամ եւ միկրոհեմատուրիա։ Մակրոհեմատուրիան դա երևույթ է, երբ որ մենք արյունը անզեն աչքով տեսնում ենք մեզի մեջ, այսինքն մեր օրգանիզմից դուրս է գալիս կարմիր կամ վարդագույն գույնի մեզ, որը չափից դուրս վտանգավոր է։ Երկրորդը միկրոհեմատուրիանն է։ Միկրոհեմատուրիայի ժամանակ մենք ունենում ենք խնդիր, երբ որ մեզի ընդհանուր քննության մեջ մենք տեսնում ենք արյան հետքեր։ Դա նույնպես կարախոսա վտանգավոր պաթոլոգիայի մասին։ Ինչ հիվանդությունների պատճառով կարա լինի արյունամիզությունը։ Առաջին հերթին դա երիկամաքարային հիվանդությունն է, այսինքն միզածորանում, միզապարկում կամ երիկամի որևէ հատվածում կան քարեր, որոնք վնասում են երիկամը, միզածորանը, միզապարկը, եւ այդտեղից արյունենք մենք տեսնում։ Երկրորդը, եթե ցավ չկա, բայց կա արյունամիզություն, դա կարախոսի միզային համակարգում ուռուցքային հիվանդության մասին, երիկամներում, միզածորանում, միզապարկում եւ այլ վայրերում, որտեղ ուռուցքը ինքնին սկսում է արնահոսել։ Եվ երրորդը, բորբոքային պրոցեսները նույնպես կարան բերեն արյունամիզության, օրինակ ցիստիտները, որոնց հետ զուգահեռ կլինի հաճախամիզություն, ցավ եւ այլն եւ այլն։ Սիրելիներս, եթե կա արյուն մեզում, ոչ մի բան պետք չի ձեռնարկել ինքնուրույն, պետք է վազել հիվանդանոց, որովհետև շատ լուրջ խնդիրների կարող ենք մենք բախվել։ Իսկ դուք քանի մտածում եք ձեր այդ նման էպիզոդ եղել է թե չէ, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, կոմենտներ գրեք, լայք դրեք, իսկ մենք անցնենք երկրորդ սիմպտոմին, որը ցավն է։ Երկրորդ գանգատը, որը ուրոլոգիայում նույնպես կարա վտանգավոր հիվանդության մասին խոսա, դա ցավն է։ Ցավը կարա տեղակայված լինի տարբեր հատվածներում։ Գոտկային շրջանում կարա լինի ցավ, իդեպ ուրոլոգիական խնդիրների ժամանակ հիմնականում միակողմանի։ Ցավը կարա տեղակայված լինի որովայնի ստորին հատվածում, այսինքն միզապարկի եւ շագանակագեղձի պրոյեկցիայով։ Ցավը կարա լինի առնանդամում, ամորձիներում, միզարցակման կանալում եւ այլն եւ այլն։ Այսինքն ցավը կարա լինի մշտական, ցավը կարա լինի միզելու ընթացքում, ցավը կարա լինի միզապարկը լցված վիճակում։ Այս ամեն ինչը հերթականությամբ կարան խոսի տարբեր հիվանդությունների մասին։ Օրինակ, գոտկային շրջանի ցավը կարա խոսա երիկամաքարային հիվանդության մասին, երիկամնում ուռուցքների մասին, պիելոնեֆրիտի մասին եւ այլ խնդիրների մասին։ Ստոր որովայնային շրջանում ցավերը, շագանակագեղձի կամ միզապարկի պրոյեկցիայով, կարան խոսեն ցիստիտի, պրոստատիտի եւ ստորին միզուղիների ինֆեկցիոն բորբոքումների, կամ օրինակ երիկամաքարային խիթի մասին, երբ որ քարը տեղաշարժված է արդեն ներքևի հատվածները։ Առնանդամում եւ ամորձիներում ցավը կարա խոսա այդ տեղերում ինֆեկցիոն բորբոքային պրոցեսների մասին, կամ ամորձիներում ցավը կարա խոսա ամորձու ոլորման մասին, որը շատ վտանգավոր է։ Ցավի պարագայում նշված վայրերում նույնպես պետք չի տունը մնալ, շտապը դիմեք հիվանդանոց որևէ խնդիր հարց լուծելու նպատակով։ Իսկ հիմա խոսենք երրորդ սիմպտոմի մասին, որը հաճախամիզությունն է։ Երրորդ սիմպտոմը հաճախամիզությունն է, ուրոլոգիայում ամենահաճախ հանդիպող սիմպտոմն է։ Ինչ է իրանից ներկայացնում։ Երբ որ մարդը գնում է միզելու, միզում է շուտ-շուտ եւ քիչ պորցիաներով։ Հիմնականում դա լինում է մի քանի հիվանդությունների ժամանակ։ Տղամարդկանց մոտ դա շագանակագեղձի կամ միզուկի բորբոքումն է, ուրետրիտը կամ պրոստատիտը։ Կանանց մոտ ցիստիտը եւ ուրետրիտը, միզապարկի բորբոքումը եւ միզուկի բորբոքումը։ Երբ որ իրանք այնքան գրգռված են, որ նույնիսկ մեզի չնչին քանակա պետք, որպեսզի առաջացնի մեծ ցանկություն, զգացողություն միզարցակման։ Դե ինչ սիրելիներս, այսօր Easy Urology-ներ նորից երկար դադարից հետո եթերում, չմոռանաք կոմենտներում գրեք ոնց էր։ Այսօր մենք առանձնացրեցինք 3 գանգատ, որոնք ուրոլոգիայում չափից շատ վտանգավոր են եւ պետք է շտապ դիմել հիվանդանոց։ Դա արյունամիզությունն է, դա ցավն է եւ դա հաճախամիզությունն է։ Ձեր հետ ձեր սիրելի բժիշկ Դավիթ Տոնոյանն է։ Ձեզ շատ եմ սիրում, առողջ եղեք։